ասում եմ, ես փողոցում էլ եմ գրոշով ման գալիս։ Դրեք մի տեղը։ Ձեր հանդեպ արդեն հավատ չկա, դուք էլի կարող եք պարզեք, էլի խանգարեք հասարակական կարգը։ Ես շատ մեծ հավատ ունեմ։ Դու իմ հավատն էլ ներշնչում եմ։ Դուք մտածեք, որ այսօր այս դատավորների երեխեքն ու թոռները ոնց են ման գալու Այս կամա։ մարդու ինձ հիմա կամացել եք ձեր պատճառով, այս կամաց սպասում եմ մյուսը գնա։ Դատավորին պետք էր երևի չայրել։ Սպասեք, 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 սպասեք։ Մտադիր եք նորից պարզել դրոշը։ Իհարկե, սա իմ պետականությունն է։ Ես չեմ իմ պետականությունից չեմ հեռացել։ Դուք դալիճ չեք մտնի։ Դուք այդ դրոշով Դուք մի հատ էս եք ասել։ Դուք մեր դրոշով դալիճ չեք մտնելու։ Դատարանի կարգադրությունն է։ Դուք հիմա մտնելու եք ու նորից կարգը խանգարելու եք։ Մենք Աղջիկ դրոշը պահի, պետականության սկիզբը։ Դրոշը պահեցինք, հա, բայց դուք էլի մտնելու եք, խանգարելու եք կարգը։ Ինչ կարգ կա։ Խոստանում եք, որ չեք խանգարի։ Դա արդեն խախտված է կարգը։ Երբ որ 7 ամիս, 8 ամիս մարդու տալու բերում են։ Տիկին, խոստանում եք, որ չեք խանգարելու կարգը։ Եվ գրավոր տանք մի հատ։ Ուն չենք թողնում։ Մենք ձեզ չենք թողնում։ Տեսեք, 30 արծաթն է։ Դատարանի, որ դատարանը ծախված է Բաղրամյան 26-ի։ Ուզում եք դա Մնացական Մարտիրոսյանին տալ։ Էդ էր պակաս 30 արծաթը տա, ինքը արդեն ծախված է սրա։ Եթե պետք լինի, այո, կտամ։ Ինքը արդեն ծախված է։ Այս է սուլիչն է, որ իրան պետք է սուլել այս ձևի դատավորներին։ Արհամարհվածներին։